ինքս էլ չգիտեմ։ Անցյալ ես ե՞րբ եմ քեզ տեսնելու։ Ձմեռ թե ամառ, աշուն թե գարուն։ Իսկ ո՞ւր է տարվա մեր եղանակը, այն հինգերորդը։ Նա է գրում ինձ, թե ես եմ գրում իմ հարազատին, ինքս էլ չգիտեմ։ Դու նկատե՞լ ես, ձմեռ ժամանակ անհնար է անցնել անտառի այն ծանոթ տեղով, որով անցնում ես ամռան օրերին, քանի որ սաստիկ ցրտից կուչ գալով ու ձյան բեռան տակ ճկվելով խղճուկ, ոստն ու ճյուղերը փակում են ճամփադ, իսկ մթնշաղին կամ աղջամուղջին ճակռտում են դեմքդ, աչքիդ սպառնում։ Ես քայլում էի աղջամուղջի մեջ ու քայլում էի նաև մտացիր։ Մտացիր արդյոք, մտամփոփ արդյոք, միթե նույնը չէ։ Ու ես հասկացա, որ երբ հուզված ենք, մենք թաքցնում ենք մեր խեղճ ձեռքերը, երբ անվստահ ենք, մենք թաքցնում ենք մեր խեղճ ոտքերը, իսկ երբ են, ասա, մարդիկ թաքցնում դեմքն իրենց, գուցե ամոթից։ Ես չեմ ամաչում իմ սիրո համար, գուցե կարոտից։ Ես ուզում եմ քեզ տեսնել բաց աչքերով, գուցե ճակռտող ճյուղերից այս չար, գուցե այս ցրտից, որ ճկում է ինձ և ստիպում է կուչ գալ խղճորեն։ Կուչ գալ եմ ուզում լոկ քո թևերի տակ։ Նա է ավարտում, թե ես նրա տեղը, ինքս էլ չգիտեմ։ Իմ այս հարցերին դու մի պատասխանիր, բայց պատասխանիր լոկ իմ մեկ հարցին։ Գարունը անցավ, ես քեզ չտեսա։ Ամառը անցավ, ես քեզ չտեսա։ Աշունը անցավ, չտեսա ես քեզ։ Ձմեռն էլ կանցնի, ու ես քեզ չեմ տեսնի։ Իսկ ո՞ւր է տարվա մեր եղանակը, այն հինգերորդը, միթե չի գալու։